Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, նախ թույլ տվեք շնորհավորել այսօր շնորհավորել բոլոր անանց և աղջիկների տոնը, երեսկության և մայրության, բախտեմ ձեզ քաջ առողջություն բոլորիդ, երկար տարիների առողջ կյանք, երջանկություն, սեր և ամենայն բարիք։ Հարգելի գործընկերներ, Պետաիրավական արձերի մշտական անձնաժողովը գումարում է իր թիվ 9 հերդական նիստը, նիստին ներկային անձնաժողովի անդամների օրենքով նախատեսված մեծամասնությունը նիստն իրավազորը, նիստը հայտարարում եմ բացված, արգելի գործընկերներ, նիստի օրակարգի նախագիծը սահմանված կարգով ներկայացված է եղել ձեզ և զետեղված է եղել ազգային ժողովի պաշտական կայքերում։ Ես առաջարկում հաստատել օրակարգի նախագիծը, ով է կողմ, դեմ, ձեռնպատ չկա, օրակարգը հաստատված է, շնորհակալություն, հարգելի գործընկերներ, մեր օրակարգում ընդգրկված են մի շարք հարցեր, ես առաջարկում եմ առաջի հարցը քննարկման դնել Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրք համանրական օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքների փաթեթի նախագիծը, որը ներկայացել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, այս հարցով հիմնական զեկուցողը հանդիսանում արդարադատության նախարար պարոն Բադասյանը, պարոն Բադասյան հիմնական զեկուցումը ներկայացնելու համար խոսքը տրամադրում եմ ձեզ, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան, հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրք համանրական օրենքում և հարակից օրենքներում փոփոխություններ լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերում առաջին ընթերցումից հետո կատարվել են հետևյալ փոփոխությունները, որոնք հակիրճ կներկայացնեմ ձեզ։ Մասնավորապես 20 թվականի վիճակագրության լրացուցիչ վերլուծության արդյունքում նախագծից հանվել են վերաքննիչ հակակոռուպցիոն դատարանի վերաբերյալ կարգավորումները, գործերի վերանայումը վերապահելով վերաքննիչ քաղաքացիական և վերաքննիչ քրեական դատարանների առանձին վեցական դատավորների, այսինքն հակակոռուպցիոն դատարանը ստեղծվում է, բայց նկատի ունենալով վիճակագրությունը և որոշակի թեթև ծանրաբեռնվածության առաջացումը վերաքննիչ ազգաներում ի տարբերություն այլ գործեր քննող վերաքննիչ դատարանների դատավորների, մենք որոշել ենք, որ երկուական կազմ կլինի, որոնք կմասնագիտանան տվյալ գործերի քննությամբ և իլերում են դրանք կարող են նաև քննարկել այլ գործեր, նպաստելով ընդհանրապես դատական համակարգում ծանրաբեռնվածության թեթևացմանը նաև։ Հակակոռուպցիոն դատարանի դատավորների թվակազմը ևս նվազել է, սահմանվել է, որ հակակոռուպցիոն դատարանը գործում է առնվազն 15 դատավորի թվակազմով, որից առնվազն 10-ը պետք է լինեն կոռուպցիոն հանցագործությունների քննության գործերով մասնագիտացմամբ, իսկ առնվազն 5-ը հակակոռուպցիոն քաղաքացիական գործերով մասնագիտացմամբ դատավորներ։ Նախագծից հանվել են վճռաբեկ դատարանի քաղաքացիական և վարչական պալատի դատավորների թվակազմի ավելացման վերաբերյալ կարգավորումները, հաշվի առնելով այն հանգամանքը, որ առաջիկայում այդ մասով կառավարությունը հանդես կգա առանձին նախաձեռնությամբ, խոսքը մասնավորապես վճռաբեկ դատարանում վարչական պալատի ստեղծման գաղափարն է, և որի ստեղծումից հետո քաղաքացիական պալատի թվակազմը ավելի քան բավարար կլինի քաղաքացիական գործերի քննության համար, և այդ նախագիծը արդեն դրված է հանրային քննարկման, կարծում եմ շուտով պատրաստ կլինենք ներկայացնելու ազգային ժողովին։ Սահմանվել են վերաքննիչ քրեական և վերաքննիչ քաղաքացիական դատարաններում առանձին դատավորների միջև գործերի պաշտպան առանձնահատկությունները, ինչպես նաև դրանից բխող հավասարաչափ պաշտպան կանոնից նվազեցման տոկոսաչափի սահմանման կարգավորումները, որի մասին արդեն խոսեցի։ Խմբագրվել են հակակոռուպցիոն դատարանի դատավորների թեկնածուների համար նախատեսվող սահմանափակումները։ Միաժամանակ սահմանվել է, որ տվյալ սահմանափակումները կիրառվում են նաև վերաքննիչ քրեական դատարանում կոռուպցիոն հանցագործությունների գործերով բողոքարկման ենթակա դատական ակտերի վերանայումն իրականացնող և վերաքննիչ քաղաքդատարանում հակակոռուպցիոն քաղաքացիական գործերով բողոքարկման ենթակա դատական ակտերի վերանայումն իրականացնող առանձին դատավորների թեկնածուների նկատմամբ։ Նախագծից հանվել են վերաքննիչ դատարանի դատավորների թեկնածուների համար բարևարկության ուսումնասիրություն անցնելու պարտադիր պահանջի կարգավորումները։ Վերոգրյալի համատեքստում ամբողջությամբ վերանայվել են նաև նախագծի անցումային դրույթները։
Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքում լրացում կատարելու մասին սահմանադրական օրենքի նախագծում սահմանվել է դրույթ, որով առաջարկվում է ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 142-րդ հոդվածի 3-րդ մասում պահանջների ապահովումը հավաստող փաստաթղթերը բառերից հետո լրացնել, ինչպես նաև կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից տրամադրված բարևարկության վերաբերյալ խորհրդատվական եզրակացությունը բառերը. Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքում այդ օրենսգրքից հանվել են հակակոռուպցիոն դատարանին կոռուպցիոն հանցագործություններով միջդատական վարույթի նկատմամբ վերահսկողություն իրականացնելու իրավասության վերապահման, ինչպես նաև վերաքնիչ քրեական դատարանի վերաբերյալ դրույթները, նկատի ունենալով, որ այս մասով մենք առանձին նախաձեռնությամբ արդեն հանդես ենք եկել և հիմա այդ փաթեթը ստեղծության սահմանադրական դատարանում է։ Լրամշակվել են անցումային դրույթները, մասնարարապես սահմանվել է, որ սույն օրենքի ուժի մեջ մտնելուց հետո առաջին ASEAN-ի ընդհանուր իրավասության դատարանների վարույթում գտնվող կոռուպցիոն հանցագործությունների վերաբերյալ գործերը վերաբաշխվում են հակակոռուպցիոն դատարանի դատավորների միջև, եթե այդ գործերով դատաքննության անցնելու որոշում դեռևս առկա չէ։ Քաղաքացիական դատավարության օրենսգրքում ևս կատարվել են փոփոխություններ և վերանայվել են անցումային դրույթները։ Պետական պաշտոն և պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին օրենքի նախագծում նվազեցվել են հակակոռուպցիոն դատարանի դատավորների պաշտոնային դրույքաչափերը, դրանք հավասարացնելով դատավորների պաշտոնային դրույքաչափերին։ Միաժամանակ Վենետիկի հանձնաժողովի կողմից արտահայտված դիրքորոշումների համատեքստում, հաշվի առնելով հակակոռուպցիոն մասնագիտացման դատավորների գործունեության շրջանակներում արտաքին զգալի ճնշման ռիսկը, նախագծով հակակոռուպցիոն դատարանի դատավորների համար սահմանվել են հավելումներ։ Վճռաբեկ դատարանի դատավորների վարձատրության առումով անցումային դրույթներով սահմանվել է կարգավորում, որի համաձայն վարձագույն դատական խորհուրդն օրենքի ուժի մեջ մտնելուց հետո հնարավորություն կունենա կառավարություն ներկայացնել առաջարկություն, հիմնավորելով վարձատրության բարձրացման իրավաչափ նպատակը, այսինքն մենք հաշվի առնելով հակակոռուպցիոն դատարանի դատավորների և այդ մասնագիտացման դատավորների առավել բարձր խոցելիությունը հավելումներ ենք սահմանում, միաժամանակ սահմանում ենք այն շեմը, որին պետք է ձգտի դատական համակարգում աշխատավարձերը, և վճռաբեկ դատարանում կարծում եմ կրկին այդ առաջարկը ներկայացնելուց քննարկելուց հետո կունենանք համապատասխան փոփոխություններ և պետական բյուջեում համապատասխան միջոցների նախատեսման ճանապարհով կգնանք դատական համակարգում աշխատավարձերի բարձրացմանը։ Իհարկե դրան զուգահեռ շատ կարևոր է բարևարկության ստուգման մեխանիզմներով արդյունքների արձանագրումը, այսինքն այդ բոլոր բարեփոխումները պետք է զուգակցված լինեն։ Գլխավոր դատախարության հետ համագործակցությամբ դատախարության մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծում ավելացվել են դրույթներ, որոնց համաձայն գլխավոր դատախարությունում ստեղծվող հակակոռուպցիոն կոմիտեի կողմից իրականացվող միջդատական քրեական վարույթի օրինականության նկատմամբ հսկողություն իրականացնող դատախազների պաշտոններում կկարողանան նշանակվել բացառապես բարևարկության ուսումնասիրություն անցած անձինք։ Նախագծերի ամբողջ փաթեթում կատարվել են մի շարք խմբագրական և տեխնիկական բնույթի փոփոխություններ, խնդրում եմ նախագիծը քվեարկության դնել կատարված փոփոխությունները հաշվի առնելով։ Շնորհակալություն։ Ձեր հնչեցրած առաջարկներով չէ, պարոն Պատերսյան, կարծում շնորհակալություն ներկայացման համար։ Հիմնական զեկուցողին հարցեր։ Չկան հարցեր հիմնական զեկուցողին։ Այս նախագծերի փաթեթով հարակից զեկուցողը պատգամավոր Նիկոլայ Բաղդասարյանն է։ Նիկոլայ Բաղդասարյանը ուշանում է, բայց փոխանցել, խնդրեմ, պարոն Ատոմյան, կարող եք ներկայացնել։ Պարոն Բաղդասարյանը հայտնել է, որ ուսումնասիրելով և քննարկելով նախագծերի փաթեթը դրական է արտահայտվում և կոչ անում կողմ քվեարկել։ Շնորհակալություն, պարոն Ատոմյան, քանի որ հարակից զեկուցում չկար ամեն դեպքում։ Հարցեր պարոն Ատոմյանին կան, ներկայացրեց հարակից զեկուցումը, չկան, մտքերի փոխանակություն։ Ելույթներ նույնպես չկան, պարոն Բադասյան, բավականին համապարփակ ներկայացրել եք փաստորեն նախագիծը, որևէ հարց չի առաջացել պատգամավորների մոտ։ Հարցի քննարկումն ավարտվեց, քվեարկությանում դնում Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրք սահմանադրական օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և գիծ օրենքների նախագծերի փաթեթը։ Երկրորդ ընթերցմամբ, ովքեր են կողմ նախագծերի փաթեթի ընդունմանը, դեմ, ձեռնպաչկա, այո,
արդեն իսկ հնչեցրեց Բամբադասյանը, ես էլ շեշտեցի, որ ձեր առաջարկներով ներկայացված լրամշակված նախագիծը։ Շնորհակալություն, Բամբադասյան։